Մեր դասում կներկայացնենք Հովհաննես Թումանյանի ճամփորդները։ Հիմա ասում եմ, մի աթլոր է լինում, ուզում է տեսնի աշխարհը ինչ կա։ Այն սարը խանգարում է դիմացին։ Շունի կախպեր, դու գիտես են այն սարի ետև ինչ կա։ Ես էլ չգիտեմ։ Ինչքան ենք էսպես մնալու, արի գնանք աշխարհ տեսնենք, արի գնանք։ Շունը համաձայնվեց, խոսքերը մին անինու փախանք։ Շատ գնացին, մութը ընկավ, մեկը ծառը տակ, ծառի վրա քնեց, իսկ մեկը թփի տակ։ Ակլորը ծուղրուղու եսում, ծուղրուղու, լսում է այդ ամենը աղվեսը, ասում է լավ նախաճաշ, ու գնում է ետևից, հասնում, ասում է, վայ, ես էլ լավ ընկեր էի ուզում գտնել, ճամփորդության եմ գնում, այդը աղվեսը ասում է, ինչի ճամփորդության գնել, չի ասա, այն թպիտակին ընկերն է, գնա արդ ուտես նայել է համաձայն։ Գնում է,